Մատակարարն անշուշտ կոչում է, ի վերուստ է այն տրվում, քանիսին ես ճանաչում եմ, զուսպ են, լուրջ են անդադրում։ Հրի մեջ չայրվող տեսակ է, ջրի մեջ չի խորտակվում, փրկարարն անշուշտ կոչում է, ի վերուստ է այն տրվում, փրկարարն անշուշտ կոչում է, ի վերուստ է այն տրվում, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է։ Իմ ընկեր հայ փրկարարը հերթափոխն է ընդունում, տագնապի կանչը հնչում է, օգնության են անհետվում, անհանգիստ ու անդադրում է, շուրջօրյա է աշխատում, փրկարարն անշուշտ կոչում է, ի վերուստ է այն տրվում, փրկարարն անշուշտ կոչում է, ի վերուստ է այն տրվում, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է։ Ահա զանգը հենց հնչում է, օգնության է նա հասնում, նա իր կյանքը վտանգում է, ուրիշի կյանքը փրկում, հազվագյուտ մարդու որակ է, փրկարարը անդադրում, փրկարարն անշուշտ կոչում է, ի վերուստ է այն տրվում, փրկարարն անշուշտ կոչում է, ի վերուստ է այն տրվում, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է։ Փրկարար կարգին տղերք են, տարերքի դեմ մարտնչում, փրկարար մեր աղջիկներն ամենևին նրանց չեն զիջում, փրկարար ողջ անձնակազմը միշտ պատրաստ է օգնության, փրկարար բարձր կոչումը միշտ կրում են սրբությամբ, փրկարար բարձր կոչումը միշտ կրում են սրբությամբ, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է, թեպետ հաճախ նրանց գործը հենց սխրանք է, չեն պարծենում, առաքինի մարդկանց տեսակ է, առաքինի մարդկանց տեսակ է, առաքինի մարդկանց տեսակ է։